Եվ ավասիք ես ընձեզ ձեզ ամենայն ավուս, մինչև ի կատարած աշխարհի։ Կնիքսան Հիսուսի Քրիստոս ես ես պահպանություն բերանով և ունամու շրթան ձեր։ Սերկ ես ընպացեք է։ Կնիքսան Հիսուսի Քրիստոս ես ես պատճար բարեգործության ամենայն առաքինի գործոց և առուց։ Կնիքս Աստվածային սիրցուպ հաստատեցի ձեզ և հոգի ուլ նորոշես է իպորում ձեր։ Կնիքս Հիսուսին Քրիստոս ես ես վահանամության, որով կարասեք զամեն այն նետես։ Կնիքս Աստվածային ուղես ես գնա ձեր զիմի երբեք սարսանեսի։ Հարսասա բանան հարսուսությանք։ Հետ գնանք որով է գրիցանք։ Արյան դեր հարսուսությանք։ Հատ կյալ տարսում։ Արյանցում ձեզ հոտյալ տարսում։